Ողջույն։ Ողջույն։ Սաֆարյան փողոցով սլանում ենք շուկա։ Կարավատի տակի ծիրանները պրծել են համարյա, անետ, չէ՞։ Համարյա ո՞րն ա պրծել ա։ Ես այսօր մտա կրավատի տակ, 3 հատ կար հələ։ Գնանք, ի՞նչ է, կարող է արդեն պրծել ա ծիրանը։ Չէ, Երևան քաղաքում։ Չէ, չէ, հələ մի 10 օր կա։ Բայց դե կարճ ա էլի տևում։ Այո, ամեն լավ բանը կարճ ա տևում, նկատել ես։ Նկատել եմ։ Այսինքն, որ լավն ա, դրանից թվում ա, թե կարճ էր, էլի։ Դե։ Դե, հա, սպասի, այսօր ամսի 5-ն ա։ 25-ն ա։ Հա, վայ։ Ոնց 5-ը։ 5-ը ժամն ա։ Հա, 25-ն ա։ 25-ը հունիսի Այո։ ամսա թիվն ա։ Ու 25 աստիճան ա ստեղ, իսկ 27-28 Երևան քաղաքում։ Կենտրոնում, ինչ Երևան։ Սա էլ է Երևան քաղաք, բայց ծայրամաս է։ Սա մասիվ է, հա, էն էլ կենտրոնն է, ճիշտ ես։ Լավ։ Ահա, ասեցի նստեմ մի քիչ կոմենտները կարդամ, էն էլ հիշեցի, որ պիտի քաշ տամ։ Ոչ մի բան չի եղել, էլի։ Բայց չեմ տա։ Չէ, հələ լիքն ա ծիրանը։ Բայց իգերի ճիշտ է, այն լավ մեծերը вообще-то կան, բայց քչացել են։ Մեծ մասը նենց միջին չափսի են։ Ահա։ Անահիտին տեսը։ Չէ, այսինքն չի։ Այսօր է։ Այս դեղին մարդու հետևն է։ Էլ կարտոշկա, էլ կլուբնիկան, էս խի մարդ չկա ստե։ Չեն հավանել էս շուկան, հա։ Հիմա էլ զով կան այդ։ Այո։ Դե ինչ, սաղ օրը ուտելով ենք զբաղված, անետ։ Դե ինչ անեմ։ Ծիրանը հարցրեցի, ասացի մի 15-10 օր կլինի, ասեց, չէ, երկար կլինի։ Հա։ Ամուսինը ցողիկի, ասում ա, հələ էս նոր Արարատինն ա, հետո Աշտարակինը կլինի։ Տենց, հա։ Հա, հետո ես իմ որը, որը, Բայց քեզ ասեմ, առանձնապես լավը չես առել այս անգամ։ Չէ, Ես նայեցի, խակերը շատ է մեջը։ Մենակ շուտ կհասնի որ։ Դե վերջն ա։ Մենք ո՞վ ենք գնում, ինչ ես ասենց պտտվում։ Բա որ ոնց։ Այնտեղ մեր տան մոտով։ Այ, լավ։ Լավ, մենք ոնց կպտտվենք։ Խակ ծիրանները հիշեցի, սաղ գլխիս Արմ, խակ չեն, խառնվեց իրար։ Բա վեր, ժամը 5:30 եկել ենք շուկա, ինչ էիր ուզում։ Շուկայում դրած խականում ա։ Մնում ա խակերը, հաշածները սաղ տանում են։ Ճիշտ ես ասում։ Էս ծիրանները, որ դու խակ ես կոչում, նա խակ չեն։ Պրոստը պինդ են մի քիչ ավելի։ Դրանք, որ դուրսը դնում ես, իրանք հասնում են։ Ծիրանը տենց ա, ինքը օդին Ծառից դուրս, ծառից քաղած հասնում է։ Էս ինչ արի, նայ մոտ, կարմիր լույս դառավ։ Դանդաղ գնացին իրեք հատ մեքենա։ Ահա, խնդրեմ։ Էս մեքենան Ավազը, այո, մաքուր, լվացած։ Ցանելով, հələ նայեք ինչ է կատարում։ Էդ ում ես ասում։ Ժողովրդին մեր, ում, էն այրևում էր, էլի։ Հա, հիմա կանգնես չի թափում։ Ոնց է նա գալիս է։ Այդ լավ չի գալի, չի երևում։ Բայց նենց մաքուր էր, Անահիտ, ես նայեցի, հիացա։ Մեկ էլ տենամ հետևից շղ, շղ, շղ։ Մենք ստեղ պիտի թեքվենք, հա, փաստորեն։ Չի, Արմեն ջան։ Բա։ Ո՞ւր ես թեքվում, արդեն սենց գնա։ Զովք չեն գնա։ Զովք են գնում, բայց հիմա ինչ, էլի այդքան կռուգ անենք։ Ինչ կռուգ։ Հավայի ճիշտ է։ Սատո Ջուղայի փողոց։ Էն դիմացի մայթով մի օր պետք է ման գալ, այդ սաղ կողմի, սաղ փոխվել է։ Նոր խանութներ են, նոր իրադարձություն է։ Էս որ եկանք ձախ կողմը։ Հա, Այնտեղ Ջուղայի ճանապարհ վրա։ կար, որը դուրս էր գալու ուղիղ Զովքի ճանապարհին։ Ես էլ չուզեցի ասեմ։ Ճիշտ էլ արեցիր։ Այ։ Սաֆարյան փողոցը այսօր տեսել ենք անջատում։ Հիշում ես, ստեղից մի քիչ առաջ գնում էինք, տանը ընդամենը 3 հատ ծիրան ունեինք, իսկ հիմա էս էլ, դե ասա, էս ինչ փողոց է։ Չեմ հիշում։ Չէ, լուրջ։ Լուրջ։ Փարիզում են բաները ով էր անում։ Հիշում ես, հուշաքարերը։ Իրան որպես անձ հիշում եմ, ազգանուն չեմ հիշում։ Գյուրջան։ Հա։ Գնամ մի բլոկ սիգարետ առնեմ։ Այնքան դժվար է դառել այդ սիգարետ առնելը։ Բլոկով չունեն, գնում են պահեստից են բերում։ Դե լագին տեղում է։ Ստեղ մենակ հատով է բաժնում։ Էս սիգարետից էլի մի բլոկ կարող է ստեղ լինի։ Աղթամար 100։ Ես թեքամ կամ։ Հե? Ով շուտ կգա, նա էլ թող գնա։ Ոչ մեկը։ Չբռնեմ մոտ, կոնյակ առնեմ։ Մի հատ 7 աստղանի փոքրը։ Ինչ արժի այդ։ 4840։ Լավ։ Բայց ես եմ կասը մոտեցնում։ Հա ջան։ Ես եմ կասը մոտեցնում։ Հա, ես այնտեղ սպասեմ։ Հա, լավ, մոտեցրեք։ Որ կասեին։ Այդ սիգարետը գնացել բերի։ 7 աստղանն էլ փոխեցին ընտիր անունը, ընտիր էր։ Լավ ես, քույրիկ ջան։ Բարեց ես։ Դարդից գնացի մի հատ Անի, հա? Այո։ Փոխել են անունը։ Անին 6 աստղանին էր, հիմա 7-ն է։ Բա 6 աստղանի չկա։ Չէ, կոնյակների մասնագետը ես եմ։ Կոնյակները չի լինում։ Հա? Այո։ Բա ես էլ 5 ու 7։ են կողմ եմ շուռ 5, եկել։ 7, 10։ 10։ 6 չկա էլ։ Կոնյակներին լուբոյ վերաբերող հարցերին պատասխանեմ։ Կոնյակի վերաբերյալ ցանկացած հարց։ Հա։ Կա սուրճի, չէ, Հա, սուրճի, բալի։ Բալի էլ կա արդեն։ Ծիրանի մեկ էլ մեղրի համեր կա։ Մեղրի համեր, հա։ Այո, Արարատին է։ Հա։ Ու լինում է մենակ 0.7 չափսը։ Հա, Արարատն է հետաքրքրում։ Կոնյակ սարքելը մոռանում են, սկսում են ֆոկուսներով Ամեն զբաղվել։ Արարատի նորն է դուրս եկել, 8 տարեկան հնացումը Բուրբոնի տակառներում ա եղել։ Ինչ տակառներում։ Բուրբոնի։ Այդ Ֆրանսիայից են բերել Չէ, տակառները։ տակառը Բուրբոն ա պրոստը, անունը Բուրբոն ա, Բուրբոնի տակառներում ա հնեցվել, տենց Բուրբոնի Արարատ ա կոչվում ինքը։ Բաժնում կա, կարակ նայեք նենց ա։ Բուրբոնի Արարատ։ Գնացինք ընդ տեղեքին ասենք։ Քանի տարվա է։ Եթե չեմ սխալվում 8։ 8։ Հա։ Հələ գնամ տես կտենամ, բայց ես բերեցիք։ Ինքը շիշը կապույտ է, բարով է։ Հա։ Մի հատ գնամ այդ Բուրբոն, հա, անց եք կացնում։ Մի հատ նայեք, գանք մի հատ իշամ ճիշտ է ասում։ Որ վեճ, Բերել, չէ՞։ հա, ճիշտ եք բերել։ Տոպրակ պետք ա ձեզ։ Հա ջան։ Ձեր համար է։ Այո, կոնյակն էլ է ինձ համար։ Տոպրակ տալիս է։ Բա ոնց տանեմ այդ։ Ստե որ մնա գնամ մի հատ այդ Բուրբոն կոնյակը նայեմ կլինի։ Հա, բայց ստացեք նոր, էլի Կարող արժեքն է ասեմ։ Ինչքան է։ 14950 դրամ։ 750 գրամը։ Հա։ 14000։ 950 դրամ։ Իսկ քանի տարի է հնեցված։ 8 տարի, եթե չեմ սխալվում ես։ 8 տարի, հա, Բուրբոն։ Հա, քարտով։ Գնանք մի հատ այդ Գնացեք հատ Բուրբոնը նայենք։ Հեսա կգամ։ Գնանք այդ ինչ Բուրբոն են հնարը։ Բայց հետաքրքիր է այդ Ֆրանսիայից տակառներ են բերել։ Դուք ստեղ եք աշխատում։ Մի հատ Բուրբոնի կոնյակը ցույց տայք էլի։ Հա, վայ, եկաք դուք։ Ինձ էլ էր հետաքրքիր, այնտեղ կասայի մոտ էին եկել։ 14900, ճիշտ էլ ասեց սախ։ 8 տարի, էդ էլ ա ճիշտ ասը։ Հա։ Լավ, փող հավաքեմ մի օր առնեմ։ Արի ավելի լավ բան։ Ավելի լավ Բուրբոնի կոնյակից, ո՞րը։ Ուրարտու։ Հա։ Ուրարտու։ Ուրարտու։ Էդ ո՞վ է արտադրում։ Արարատի կոնյակի գործարանն է, Արարատ գյուղի Արարատ կոնյակի գործարանը, այնտեղ կոնյակ է։ Ինչ ասում։ 4750 դրամից սկսում է ուպաս։ Դե շուտ ասեիր արդեն այն մեկը եկալ է։ Իսկ սրանք փոքրը ունեն։ Սրանից տա։ Փոքրը ունեն։ Չէ, հիմա չեմ ուզում։ Էսի ամենայա բանն է, 3 տարեկանն է, 4750։ Ընտիր ապրանք է, ասեմ ավելի, մեն օրը պապուս ծնունդի նվեր են տվել, ասում եմ մի հատ էլ կբերես։ Բայց ծնունդը չի արդեն։ Ինչը։ Բայց էլ ծնունդը չի, ուղղակի ասել եմ մի հատ էլ բեր։ Հա։ Այդ փոքր չկա։ Չէ, այս չափերից է սկսում։ Մենակ այս չափսն է, հա։ Եղա, շնորհակալություն։ Ստեսուն։ Արարատ, հա, պապին ասեց մի հատ էլ բեր։ Հա, տեսա, գեղեցիկ էր։ Կոնյակը սո չեք խմել, չէ՞։ Դեմեք ինչ ազնիվ վաճառողներ ունենք, կոնյակը չեն խմում։ Ես իմ առևտուրը պրծա։ Հա, Անահիտին զգուշացնեմ, որ ծխախոտը առա։ Շատ չի սիրում այդ ծխախոտ առնելու գործը։ Բայց այս աղջիկը շուտ բերեց։ Դե, ստեղ տեղ տվեցին Աստաֆյան փողոցի վրա։ Քո սիրած փողոցին։ Իմ սիրած Աբովյանն է։ Ես այն վաղ չգիտեի, որ սա Աստաֆյան ա եղել։ Դու իմ վաղ չկայիր պրոստը։ Աստաֆյանի վաղ։ Հա, չկայի, բայց բակում մեկ-մեկ լսում էի Աստաֆյան, չէի հասկանում այդ ինչ է։ Հետո մի օր իմացա։ Տես փշատը չորացավ։ Հա, ես ասում էի, չէ, փշատը այն չի, ինչ որ տեսքը դուրս չեկավ։ Դե Անահիտ, այսօր լավ գործ արեցինք։ Տունը ամեն ինչ բոլբոլ լցրեցինք։ Վայ, այս տղան եկել է, չկար է շուտվանից։ Լավ պարավել է, բայց տես։ Փող ա խնդրում։ հա, այդպես։ Աջան։ Էս փշատին։ Չունես հեչ մանր։ Հա, մեկ-մեկ մեծ ամանչելով ձեռ։ Հա, էս է լավ, մոտս կա։ Չկա գործ, հա, էլ մի վաղ լավ Сердце больное, поджелудочная железа, поэтому не горит. Հա, поджелудочная, да. Здоровья вам. Спасибо вам тоже. Спасибо. Ինչ ափսոս։ Ռուսախոս եմ։ Հա, ռուսախոս էր, բայց շուտվանից է ստեղ։ Այնքան հիշում ես ինչ բծախնդիր աշխատում ստեղ ավլում էր միշտ։ Ունեց հետաքրքիր հագնված։ Поджелудочная железа։ Поджелудочная железа։ Դե вообще մեկը։ Էդ իրա նիհարությունից вообще մի քիչ կասկածել էր։ Բայց ինչ հետաքրքիր էր, չէ՞, փող խնդրում։ Չէ։ Ինչ հետաքրքիր ձև էր փողը խնդրում։ Սենց հանգիստ կանգնած, կանգնած մի վայրկյան ձեռը մեկնում է, հետո էլի իջացնում է։ Դա Դե երևի անհարմար է զգում։ Հա։ Հա, իսկական կարիքավոր էր։ Արի հետ գալուց էլ տանք։ Արի։ Մեկը հետ ենք գալու։ Այս մոմենտը նենց եմ սիրում, այս ծաղիկները, որ արևից սենց լուսավորվում են։ Լուսավորված են։ Էս խի ասենց դատարկ ստեղ։ Հա, էստեղ, բայց միշտ էլ այտենց ա եղել։ Էստեղ ուտելիք էին լցնում, էս աղունիկները էստեղ էին հավաքվում։ Դե հա, բայց այդ չի նշանակում, որ խոտ պտի չլինի։ Տրամադրությունը Դրա համար։ լավ է տղայի։ Իմ մոտ էլ գիտես ինչ որ լավ տղա էր։ Հենց հետաքրքիր հագնվում էր, չէ՞, ոնց որ միջնադարից ելներ։ Հիմա էլ էր այտենց մի քիչ։ Չէ, այն ինքը լենտեր էր կապում ոտերին, բան չկար այդ։ Հա, այդ չկար։ Այդպես։ Ողջույն, շնորհակալություն։ Լավ է ամեն ինչ։ Էս ինչ է, ինչ որ։ Հա, ուղղակի տուրիստներ են, ինձ թվաց ինչ որ նկարահանումներ ա գնում։ Չէ։ Այս դեղին զաբորներին լավ սովորել ենք արդեն, որ գնում ես էդ է։ Ամբողջ քաղաքը դա է։ Իմ ընկեր Ալենը ընթերցանության մրցույթ։ Չհարցրեցի։ Վարդերն էլ բան են եղել, չէ՞, խեղճացել են մի ձևի։ Այստեղ հիշում ես ինչ շատ են։ Բայց տենց շոգ չի, չէ՞։ Դե արդեն յոթի կողմերն է։ Հետո քամի է, մի թեթև։ Այս մայթով գնանք, այն մայթով հետ գանք մեքենայի մոտ, գնանք տուն, չէ՞։ Մեր զբոսանքի Այստեղ ինչ-որ ֆոտո ցուցահանդես է բացվել։ Չէ, լուրջ։ Հայտարարություն Facebook-ում կարդացի, բայց ամսաթիվը չհիշեցի։ Էս փոխել են սուրճ, հա՞, պաղպաղակի տեղը։ Պաղպաղակ էլ կողմ։ Հա, կա։ Նստարանի տեղն են փոխել, նստարան այնտեղ էր։ Ախլավաշեն։ Մենք խիստ տեղից ոչ մի անգամ չենք առնում։ Կարող է սասից լավ է։ Էս ինչ ա գրած։ Կարագով, տնական ոճով, բնական հումքով, ես ինչ եմ հասկանում, առանց հավելումների, խաչապուրի, շատ համով, լամաջու, տեղական թարմ մսով, Նապոլեոն, ես կարող է ուղղակի գլուխ գովանան ժողովուրդ, հավատանք, հեսա Անահիտը սաղ հարցերը կլուծի ներսը։ Դե ես էլ մտնեմ նայեմ։ Վախ, վերջը գլուխս խփեցի։ Դե, Իսկ սա թռչնի կաթն է, հա, երևի։ Սա թռչնի կաթն է։ Այս է։ Էս 3500 կիլոն է, հա, երևի, հա, մի կիլոն։ Կիլոյով են դու ուշադիր ես, մեկ-մեկ կիլոյով ա գրած գները, Անահիտ։ 500 է։ Հատով է։ Հա, տորտ ես ուզում։ Չէ, ես ուզում եմ ասի վերցնում, բայց ես ինչ գներ են։ Հա, 700 դրամ։ 700 դրամ, այո։ Էն ինչ որ սասուն 500, ես իմ 70 արժի 600։ Հա։ Էս նույնն է։ Լավ, մի քիչ քաշ տալու հարցն է, բայց հետ էլ են մայթը։ Մի հատ բան կարելի է վերցնել, փորձել էլի։ Կարող է։ Вообще-то վաղը չէ, մյուս օրվա թխվածք է պետք, բայց արժե ստեղից առնել։ Ես ինձ քաշ տալն է անհանգստացնում, թե չէ։ Այսօր կարա ես փորձեի, քեզ ասեի։ Այս փոքր բանով է տալիս, էլի։ Ամանով։ Դե ժամանակ մի բան ընտրի վերցրու։ Էս ինչ է, մերինգը ռուլետ։ Այդ պետք չի դրա մեջ դնել երևի, հա։ Չէ, ոչինչ։ Մերսի։ Այո։ Այս կիլոյով են լավ բանն է, գիտես։ Մեկ հատ։ 6 հատիկ։ Հիշում ես։ Կունժուտ, մունժուտ, պեչենիները։ Պեչենի, սա պեչենի է։ Էն բանից որ առնում ենք մասիվից, 5-րդ։ Հլա տեսնեմ։ Է խանութից։ Ես արդեն տեսա։ Հա, բայց սա բանն է, արևածաղիկ է, կունժուտ չի։ Հա։ Ահա, այս անգամ գլուխս չխփեցի։ Խառը ի՞նչ է նշանակում։ Համ Երկու, երկու հատ։ Կունժուտով, արևածաղիկ և գետնանուշ։ Հա, լավ է։ Գետնանուշ էլ կա, այո։ Դե կակռաս 100-100 գրամ։ Երկու-երկու հատ է ստացվում։ Չէ, սա ահագին թեթև է։ Չգիտեմ ձեր մոտ ոնց, կունժուտն է թեթևը։ Մեկ էլ ձեր ամենացենտր թխվածքը ո՞րն է։ Ախլավաներն ու Նապոլեոնը։ Էդ ա ձեր կոզիրը։ Էս ա Նապոլեոնը։ 170 գրամ ավելացնեմ, 200 դարձնեմ։ Ավելացրեք, հա։ Բա ոսմ էր թանկը։ Ես այս Նապոլեոնը կիլոյով է, կարող է էլ ա կիլոյով։ Չէ, այնտեղ հատով է ամբողջը։ Միրենգան ինչ է, միրենգան, բան ա։ Բեզեի Բիզե է, հա, ամբողջը։ Կրեմով չի, հա։ Արես 1000 դրամ։ 1000 դրամ։ 1000 դրամ։ Ոնց 170 ասիք մինչև այդ, չէ՞։ 200 դրամ։ Հա, այն գրամն էր։ Հա։ Հա։ Պարզ է, հիմա բայց այս Հա, այդ վաղ թանկ է, ես կարծի 200 դրամ է։ Շատ ուրախացա, բայց Իսկ այս Պավլովան էլի բիզե է, հա։ Բիզե է, հա, բայց մերենկան ավելի հաջող է, ավելի համեղ։ Ահա, տանում ես, արդեն ճիշտ խորհուրդներ է տալիս։ Ուրեմն կարակով, արի։ Լավ, ես հոգնեցի, ժողովուրդ։ Բայց այդ պեչենին լավ է, բայց թանկ էր, այդ չեմ հիշում եմ մասիվում ինչքան էր։ Չկա ստեղ ոչ մի ցուցահանդես։ Գնամ մի քիչ ժողովրդի մոտ։ Այ, ժողովուրդ, մի հատ Անիի մոտ էր կարելի անցնել, գիտեք։ Կտեսնեինք, հիշում եք, այն անգամ Փարիզյան սուրճում, որ հանդիպեցինք, Գայանեն ասեց, լիքը պարսիկներ են։ Մի հատ տնայինք տենց իսկապես լիքն են, դե եթե լավ լիքը ելեն, աչքի կընկնի, էլի։ Լավ, մի հատ հիշեմ անցնենք այդ կողմ։ Keep dogs of grass. Please. Ուրա please, հա, վերևը please-ը ճիշտ է։ Եղես դոգը ստից ոնց է մտնելու էս գրասի մեջ։ Սաղ փագը։ Դե, բարև ձեզ։ Տենում ես, Անահիտ։ Ծայրամասերում всё-таки փաստորեն այն այնտեղից որ առնում էինք, ափսոս անունը նախ ավելի լավն էր, մենք փորձեցինք համ կունժուտովը, համ արևածաղիկովը։ Հիմա այստեղ, այնտեղ մենակ կունժուտով էր։ Այնտեղ հա մենակ կունժուտով էր, դե ստեղ էլ էր կունժուտը ավելի լավն էր։ Բայց այնտեղի կունժուտը հաստատ ավելի համով էր։ Այո։ Ոչ մի կասկած։ Սա ուղղակի փաստորեն օգտվում է, որ կենտրոնում է, այն ինչ է, փագը սրճարանը, թեյարանը, խի։ Հա։ Բարև ձեզ, փագ է թեյարանը։ Ինչ է, ռեմոնտ է։ Հա, բայց մեր հետ կապված չէ ռեմոնտը, ճիշտ ասած։ Այսինքն։ Այսինքն մենք չենք ռեմոնտ, մենք կապ չունենք, մենք տեղափոխվելու ենք ուրիշ տեղ։ Ինչ եք ասում։ Խանութն էլ։ Խանութն է հենց տեղափոխվելու։ Իսկ այդ թեյը դե այնտեղ կա թեյ։ Դե ոչ, չգիտեմ։ Բա ինչ ափսոս, բա ինչ է ելնելու ստեղ։ Չենք կարող ասել, մեզ չեն։ Այսինքն չգիտեք թե գաղտնիք է։ Հա, Մեր համար էլ չգիտենք։ Մենք դաժ ասում ենք, աղա դրսից գիտեն, մեզ ասեն, մեզ չեն ասում։ Հա, Արամն է էլի, թե փոխվել է։ Վայ, ինչ եք ասում։ Արամից հետո ասրեց, հա։ Ե՞րբ է մահացել։ Արդեն 2 ամսից։ Հա, ավել, ավել։ Հա։ Որ մի։ Նիհարել եք մի քիչ։ Հա, էդ լավ է։ Հա, բայց առողջության հաշվին չէ։ Չէ, բացարձակ։ Հիմա նիհարել, որ ասում եմ, այդ կոմպլիմենտ է։ Լավ է։ Գնամ կնոջս ուրախացնեմ։ Եթե առողջության հաշվին չի, լավ Չէ, առողջության հարց չկա։ Էլ են պոպոկո բաները չեք ուտում, են սուխարիկները։ Ունեք։ Չէ, էլ չստացա։ Հա։ Ցենտրալում կարծեմ կա, բայց Հա ջան։ Ցենտրալում կա։ Այդ բանից։ Բայց մենակ ձեր ուզածը չէին կլոր։ Հա, այն ձողիկները։ Միայն այն սուխարիկները։ Հա։ Նոր ստեղ էս փախլավա որ գրած է, տեղից առանք մի քանի բան։ Ոչինչ։ Հա։ Ինքը թխում է։ Հա։ Հետո կարագով է, լավ է։ Իրոք տենց կարագով է, հա, ոնց որ գրած է։ Հա, դուք չեք փորձել։ Այնտեղ կա տարբեր գների, կա կարագով, որ ամենաթանկն է, ու կա որ կարագով չի, գինը ուրիշ է։ Հա։ Ինքը չի թաքցնում, որը կարագով է, դա նրա գինը բարձր ավելի, որը մարգարինով է, ավելի ցածր է, ասում է, որ Այսինքն տենց ազնիվ մարդ է։ Այո, ու իր թխվածքները շատ հաջող են։ Հա։ Իսկ այդ հենց ինքն է թխում։ Այո, իրանց ընտանեկան, հենց տեղում թխում են, իրանք ընտանեկան բիզնեսն Հա։ է, ամուսինը, կինը, տղան, աղջիկը, բոլորով է իրանց ցեխ։ Հա։ Իրանց բուրմունքը Ձեզ տոկոս են տալի։ Մեծ չէ, ես ուղղակի փորձել եմ, ինձ հավանել եմ շատ։ Եղավ։ Հա, այնտեղ տենց է, օրինակ գաթայի 4 տեսակ կա, կարագով առանձին, մարգարինով, սլայոնին առանձին, մածունով առանձին։ Գնացի։ Ստեսին ձեզ։ Լավ ելնեք։ Տեսաք, ես ասեցի լավ ելնեք, ինքը ասեց առողջ լինեք միշտ։ Նստել ես, Անահիտ։ Անահիտ, պետքա քեզ ուրախացնեմ։ Ենք, չէ, նստեք։ Ենք ինը ասեց, որ ես լղարել եմ։ Չէ, համաձայն չես։ Լավ։ Բայց փակ է։ Հա, ասում է գնում ենք Ցենտրալ։ Ոնց գնում ենք Ցենտրալ։ Լավ, ես անջատեմ, նստենք կպատմեմ։ Հիմա նորից սաղ այդ կամերայի մեջ չեմ պատմելու։ Բայց ափսոս չէ։ Նատուրը գոլդը։ Նատուրը գոլդն էլ գնաց անցյալ։ Այո, հա։ Լավ տեղ էր։ Հա, մենք շատ էինք, ժամանակին ինչքան շատ էինք գնում։ Ի՞նչը։ Խոսում ես։ Հա, բոլորի հետ խոսում ես։ Հա, բոլորի հետ խոսում, հա։ Հա, բոլորի չփոխ։ Ինչ որ բան ունի ուրեմն ասելու, ասելիք ունի։ Բարևում ես, դե բարևի տատիկին։ Կարելի է իրան պիչենի տալ, թե չէ։ Ես տալիս եմ ես պրոստը։ Բայց բանա, Կունժուտով է, արևածաղիկով կա։ Տապլոնե մալակո տալիս եմ մոտոսին, բայց ինքը նոր մի տարեկան մյուս ամիս է լինելու։ Հա, ինչ փարթամ է, բայց։ Հələ ամսի 13-ին նոր մի տարեկան է։ Հիմա նիհարեց էս քանի օրը, մի քիչ էս վիրուսներից էր ընկե երեխեն, մի քիչ նորմալ չէր ուտում։ Իհարկե նիհարեց, ավելի թափ։ Բայց իսկականից կարող է ուտի, հա։ Կունժուտը վրայից կերեք այն թխվածքը։ Ես վախենում եմ խեղճ հանգարտ չգնա։ Էն սեմուշկովը գն։ Չէ, չտամ։ Չէ, շառաչ, փոքր է։ Ստեսյուն, ստեսյուն, ստեսյուն։ Անունը ո՞նց է։ Դավիթ։ Հա, մեր տղան էլ է։ Էս ինչ լավ տեղ ենք նստել, Անահիտ։ Էս տղան են էս լավ։ Առանց էդ էլ տխուր ենք մի քիչ, տարբեր հանդիպումներից։ Ստեղ ի՞նչ է գրած, թատրոն երևակայություն։ Իսկ ի՞նչ թատրոն է։ Հա, մի լսիր ինձ։ Այսինքն, որ ինձ չլսես, երևակայություն պիտի ունենաս, Անահիտ, գնացինք արդեն, շատ նստեցինք։ Ոչ թե բեմադրությանն է վերաբերում, այլ ընդհանուր թատրոնին։ Հա։ Բայց Տենց է։ մենակ ստեղ է տենց գրած։ Իջնենք ընդեղից, բարձրանանք։ Անայդ ջան, արի, գնում ենք։ Լավ տղա է, բայց մեր կոպեկները են տղային պահենք, չէ՞։ Ես դաժե մտածում էի 1000 դրամ տալ էն տղային։ Բայց որտեղից 1000 դրամ։ Օ, ողջույն։ Գնաց, թիմը գնաց։ Տես, էն մյուս տղամարդը չկար, ընկերը Ամերիկայից եկել է, Այո, ճիշտ է, հա, այ պետք է հարցնենք Լևոնին։ Ասում եմ, այդ 1000-ը տաս, հետո վարշավիրիդ ինչ ես տալու։ Կմանրեմ։ Դե վсё, տվեցինք։ Տղային չեմ ասում։ Բոլորով։ Գործը կպավ։ Մենակ գնացած չլինի, էլի։ Անայդ, բայց ես մերոնց ասեցի, մի հատ հələ Անի մտնենք, տենանք։ Մենք որ մտնենք կզգանք, էլի շատ մարդ ա, թե չէ, այդ պարսիկները։ Հետո ես մայթով կբարձրանանք, ես մի րոպե կգնամ, կտամ, կգամ։ Չէ, ես էլ եմ ուզում հետդ գամ։ Դու էլ կգաս։ Ահա, վախում ես ճանապարհին ցրեմ, հա, փողը։ Չէ, ես ուղղակի ուզում եմ շփվեմ։ Բայց ես չեմ ուզում շփվել, եմ նկարում։ Դե ուզում ես դու մի արի, ես գնամ։ Չէ, էդ էլ շատ բարդացի, ոնց որ չի լինի կամերան անջատել։ Այն, ես կամերայի համար չէի ասում։ Ուղղակի ես անմիջական շփվել։ Հա, գնանք իրար հետ։ Կամերայով ինչքան շփվեցինք, բավական ա։ Տես են փոքր երեխեն ինչ հետաքրքիր ճիշտ նստել ա։ Մերիկն էլ ա տենց սիրում նստել։ Մինչև հիմա տենց ա, չէ՞։ Փոքր ժամանակվանից Էս մուլաժները հələ։ Միշտ տենց նստում էր։ Յոգական։ Հետաքրքիր ա, չէ՞, որտեղից ա ինքը այդ դիրքը գտել հարմար։ Իմիջիայլոց շատ ճիշտ հաճելի դիրք ա։ Բայց խի յոգական է, սաղ արևելքը տենց նստում ա, էլի, չէ՞։ Սուրճ են խմում, թեյ են խմում։ Մենակ արևելք բանում էլ չէ, Ճապոնիայում բան։ Դե արևելքը էլ է սաղ։ Ну, արևելքը всё-таки։ Բա ասում են страна восходящего солнца։ Ես почему-то մենակ այդ արաբական երկրներ էլ։ Լավ էլի, այ ան այդ, սա Հնդկաստան, Չինաստան, Պարսկաստան, հա, Պարսկաստանը քո ասածն ա։ Էն օրը մտածում էի, Կոլումբը որ չկար, դե սաղ աշխարհը առանց Ամերիկայի էր ապրում, չէ՞։ Այո։ Հիմա այս Թրամփից հետո կարող է էլի սաղ առանց Ամերիկայի սկսեն ապրել։ Ոնց ես դու դա պատկերացնում։ Անայդ, երեկ էր, երեկ առավոտն էր, հա, մի հատ բան լսեցի, չհասկացա ես, թե այդ վատ էին նկարել, թե ինչ։ Նույն բանը 6-7 անգամ կրկնում ա։ Ուղղակի զարմանալի էր, ոչ, շատ ինչ որ։ Այդ կարճ բաները, հա։ Դե հա։ Շորտերը, Չէ, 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 երկար YouTube բան էր, վիդեո էր մի 14 րոպեանոց։ Ինտերվյու էր տալի թռնելուց առաջ։ Վայ, այդ ինչ բան էր խոսում։ Որտեղից էր թռնում։ Ամերիկայից թռնում էր ՆԱՏՕ-ի ինչ որ բանի։ Հա։ Ինչ ասեմ, ԳԳԹ ժողով։ Նույն բանը, նույն բանը, նույն բանը, երևի համարում է, որ սաղ դոդ են իրան լսողները։ Դիվայ որ ասում են։ Հա, այ բանն էր այդ ձևի, գիտես, Գորբաչովը։ Նա էլ ուներ տենց բան։ Բայց սա գոնե արագ էր խոսում, են Գորբաչովը դանդաղ։ Դա հետաքրքիր է։ Կոլումբը։ Նորով անցավ, ինչ լավ բուրմունք էր։ Հա։ Իմ սիրած բուրմունքներից։ Հարցներ, էդ ինչ ա, որտեղից եք առել։ Մի բուր հայ ենք, անա, չիմանանք ինչը որտեղից ա առնում։ Պատկերացնում, ումից ճարում։ հարցնեմ։ Էդ ումից էդ բուրմունքը գալիս էր։ Չգիտեմ ես ով էր։ Անցան սենց այդ շլեյֆներ։ Այ, սա էլ էր մի վաղ թե ցենտրալին պատկանում, բայց սա հանձնեցին։ Կոկտեյլ բառ ա դարել։ Ի դեպ հիշում ես, չէ՞, մեջ ինչ մեծ տարածքներ էին։ Ով Այստեղ հիշում ես Ռուբոյանը, այդ Հա, դե այն վաղ քիչ էին, հենց բացվում էր։ Այստեղ ինչ որ փորձում են ջրել։ Որտեղ։ Էս այստեղ էլ ոչ մի խոտ, ոչ մի բան չկա։ Այստեղ ինչ որ դատարկվել է։ Բա այդ քո բանը նենց հետաքրքիր մեկ էլ կասես։ Ստեղ ինչ ա փոխվել, մի հատ նայ, դատարկ ա։ Ներքևը այն սեղաններն էին, նա Հա։ վերացան, բայց այստեղ ինչ էր, որ սենց հիմա ընդարձակ ա երևում։ Չգիտեմ։ Ստեղ մի բան էլ չկա, որ ասեմ կաֆե ա եղել։ Էս Աքսիս, բայց այնտեղ Պրադա ա գրած։ Դե բոլոր բրենդերն էլ կան։ Հա, տենց ա։ Իմիջիայլոց փոքր ա բավականին, այդ հայլիներ են ուղղակի սաղ։ Կերխ։ Հա, կերխ։ Բան եղան, չէ՞։ Կերխերը ստեղ ա, հա։ Տեղափոխվեցին։ Բայց այն բանում էլ ա, չէ՞, ոնց որ մնացել կայարանի ճանապարհին։ Այ, բայց այնտեղ փակ էր, հիշում ես մենք որ անցանք։ Հիմա սա բաց ա, չնայած ժամը 7-ն է։ Հետաքրքիր է, արդարացնում ա իրանց սենց տեղ։ Վարձը հաստատ թանկ ա, էլի։ Մենք մի վաղ ժամանակ առ ժամանակ բաներ էր պետք լինում, առնում էինք կերխերից, բայց հիմա այնքան են լցրել տարբեր բաներ վերնիսաժում, որ էլ ու հենց որ պետք էր ելնում, առանց դժվարության գնում էինք այդ կայարան, առնում գալիս էինք, էլի։ Yes, but I'm still like, yeah. Yeah, yeah, no, I know. Հա, այնտեղ բան կար։ Շուտ անցե, Արմեն, արդեն կարմիրն ա։ Հա, բայց իրանց էլ ա կարմիր հələ որ։ Լավ, մի հատ արագ էդ անցնենք։ Անայդ, Այո։ այս ռեստորանն էլ ասեցին, չէ՞, ոնց էր թե Երեմյանինն ա, Երեմյան անցնա։ Շնասը չեմ հիշում։ Թե ով էր ասեց միտեղ մենք։ Զեփյուր։ Սա Երեմյանենց կոմպլեքսի մեջ ա մտնում։ Բակլաչով։ Ինչպես։ Բակլաչով կոմպլեքս։ Բակլաչով, հա, ճիշտ է։ Մեկ էլ որտեղ կար, որտեղ մենք միտեղ էինք, ասեցին սրա մաս։ Մամա Միան, էլի, Մամա Միան, այո։ Ավոգատոն։ Այո, այո, ավոգատոյի մենք եղել։ Բանի վրա, չէ՞, կողբացու վրա։ Հա։ Հա, հիշում եմ միտեղ։ Շնորհակալություն շատ։ Զեփյուր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մամա Միան փաստորեն այդ ցանցի մեջ է, հա։ Դե 4 թե 5 հատ կետ էր, բոլորը մի ցանցի մեջ էին, չէ՞։ Հա, բայց Մամա Միան, այն օրը ես անցա Պուշկին, Ինչ։ Էն Տբիլիսոն է, հիշում ես ձեր այդ տան մոտ Լալայանցի։ Էդ էլ է։ Դա էլ էր իրանց թերթերից մեկը, այո։ Հա։ Լավ է։ Բայց չթողեցիր հիշեմ Մամամիան Պուշկինի ու որ անկյունում էր։ Հարբեցի։ Ես թույլ եմ տալիս։ Հարբեցի։ Ինչ լավ հով է։ Կամերան թռչվում անե։ Չէ, ինչ որ առանձնապես։ Բայց այս խումբը որ անցավ, իրանք այդ լեզվով էին խոսում։ Այ չնկատեցի այդ խումբը։ Չնայած տեսքից էլ տենց չէին, չադրաներով բաներով չէին։ Չէ, մի քիչ Գայանեն չափազանցրեց ոնց որ։ Ես նենց առանձնապես դվիժենի չեմ տենում։ Կա տենց որ։ Հա։ Շատ։ Լավ։ Էս այն ա, որ ասում ա, ավելի մի անգամ տենաս, կանց թե 100 անգամ Իսկ էս բակը հիշում ես, առ։ Այո, Jim and Jerry, չէ՞, տենց է։ Ջենի։ Ջենի։ Ասլավ մարդիկ են։ Ջերին բան էր, մուլտերից արդեն։ Էդ իրանց հետ այդ մեր մոտիկությունը նենց դուրս գալիս է։ Вообще իրար չենք հասկանում, բայց լրիվ հասկանում ենք սա։ Ողջուն ենք այստեղ կանգնած։ Կարող է նայում ա, դե ինքը նայում ա ընդհանրապես։ Դե պետք է անգլերեն ասենք։ Ինչի ողջույն բառը ինքը լավ հասկանում ա։ Ողջույն։ Ողջույն, Jim and Jenny։ Jim and Jenny. Hello. We remember you. Yes. Ափսոս չեմ կարամ երկու հատ ճարտար բաներ ասեմ։ Դե լավ, գնացինք։ Հետաքրքիր է, տղան հիմա որտե՞ղ է աշխատում։ Դե այստեղ վերջացավ իր Հա, աշխատանքը։ հիշում եմ, գրել էր Ժամկետը։ Ամերիկյան համալսարանում էր դասախոսում, մերոնց հիշացնեմ, որ հեյ, գիտես, ստեղ ինչքան գործ են կարել։ Սա դուք եք, չէ՞, արել։ Հա, լավ էլ մնացել է, շատ խլամպոլ էր քեզ ասեմ։ Հա, հեսա, հա, պարզ է։ Դե սա դատարկ էր տակերը։ Տոննայով էպոքսիդ լցրեցինք։ Դե հիմա արագ գնանք երիտասարդի մոտ։ Մի քիչ է դու բռնի, էլի սա։ Դուր, ես բանկամատ տեսա Ագբա բանկի, ասեցի, վայ, ինչ լավ է, հեսա փող կհանեմ։ Էն էլ հիշեցի, որ այդ քարտը մոտս չի, մենակ Արարատինն է։ Դե հələ մի օր կա վաղվա օրը, կմանրեմ։ Եկավ ինքը կմանրի։ Յա, էս ինչ։ Հիշատակ Զեփյուռ։ Cammina più forte, no? Vedi, Maria Pin? Ասում ես անունը Զեփյուռ, ի հիշատակ Զեփյուռ Վարսավիրանոցի։ Հա, ճիշտ է, հա։ Վարսավիրանոցը Զեփյուռ էր կոչվում։ Հետաքրքիր է, չէ, բնական չէր սառույցը, բայց Բնական չէր։ Չէ, բայց լավ էլ կանգնեցինք մնացեր։ կողքը ու ինքը անենց բան էր, հով բերեց, էլի։ Դու ունես առ։ Բանա խայտառակ եմ ես, 100 դրամ կար, չկա։ Կարող են տղուն տվեցի, հա։ Երևի։ Հա, չէ, հեսա, հես բիջեմն է։ Այս 202-ը փաստորեն էս իրանց ամենախեղճ կետը դառավ։ Ինչ գեղեցիկ է улица Սայաթ-Նովի։ Կա Անահիտ այնտեղ, հա։ Չգիտեմ, Ասում եմ, լավ չի։ Ոնց որ չի գիտեմ։ Հա, ինքը վերև էր, այն փշատի ծառի մոտ էր։ Չորացած Բայց այստեղից փշատի։ երևում էր, որ նկարում էինք, երևում էր։ Չկա, Արմեն։ Սուս։ Ես եմ վախտանայի դե գնացել եմ արդեն։ Այդ պատշուդիչներն էլ ամենա չբուժվող օրգանն է, գիտես չէ։ Մի րոպե, այդ պատժելուդիչին չեն հեռացնում ու պրծնում։ Չէ։ Ես կարծեմ լսել եմ, որ ասենք մեկի մոտ հեռացրած էր։ Պետք է այն վաղտ հետ գնայինք, էլի տայինք։ Դե ես չգիտեի, որ դու հազար ունես։ Այստեղ էր այս սամակատի կողքը։ Չես ասում։ Այս սամակատի կողքն էր կանգնած։ Չէ, 20 անգամ սենց խփեմ, ռոժը կաշտ ա։ Ո՞ւրը։ Ջուրը այս այնը։ Կարող է այս սրանք եկան, հա, լարեցին։ Դե խեղճ տղա էր, էլի։ Հա, ժողովուրդ, GoPro-ն սենց ֆոկուսներ է անում մեկ-մեկ։ Այս նախորդ նկարածը կեսից կտրվել էր, որտեղից չգիտեմ։ Մենք ուղղակի հիմա հրաժեշտ տանք, որտեղ այդ նայել որտեղից է, երկար պատմություն է։ Ցանկանանք բոլորին առողջություն և թող խաղաղությունը հաղթի այս աշխարհում։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Ասում եմ, հետաքրքիր է, ես ասեցի Նատուրը Գոլդում են կնոջը, լավ մնաք, ինքը ինձ ասում է, միշտ առողջ լինեք։ Քո խոսքերն ա կրկնում, ուրեմն նայում ա։ Вообще չգիտեմ, կարող է ընդունված խոսքեր են։ Դե խոսքերը նորություն չեն, իհարկե, բայց Հա տառերը ինչ հին են, Անահիտ։ Դե վերջ, ժողովուրդ ջան։